Տրիկոտային։ Այո։ Եվ քո մոտ ինչեր են պատկերված։ Կենդանիներ։ Ցույց տուր, ինչ կենդանիներ կան։ Շունի, կատու։ Դե Լիլի, մի քիչ մեծ կտանք։ Այո, իհարկե։ Ոզնի, մի հատ էլ շուն, զազա, տատիկ երիկափի։ Աղվես։ Աղվես։ Արամ, դու պատմիր մի քիչ քո գրքից, ինչի մասին է քո գիրքը։ Թվերի։ Ինչ թվեր կան։ 3, 4, 2, 3, 5։ Ապրես։ Անդրանիկ, դու ցույց տուր քո հեքիաթը։ Ինչեր կան պատկերված քո գրքում։ Ապա, պալա, ապտո, Ինչի մասին է քո հեքիաթը։ Ապտո, պապալա, ապտո։ Պապալա, ավտոբուս։ Շատ լավ է։ Հիմա գալու աղվես։ Վան ջան, դե դու էլ պատմի։ Մի քիչ ուրիշ։ Հիմա ես Դա հեքիաթ է։ Տրիկոտային։ Այդտեղ իրանք իրար իրար կեղտոտեցին գրյազյով։ Իսկ իրանք խաղում են իրենց խաղալիքներով։ Իրանք ուզում են էկլերի ու նորից ուզեցին ուտեն։ Այո։ Իսկ իրանք ուզում են իրենց պապայի հետ նայեն ինչ կա։ Նու իրանք մոռացան, որ էկլերները չկան։ Հիմա Բեր տեսնենք։ Ո՞րն է։ Հիմա տենց Բարեկենդանը, հա։ խաղում։ Բարեկենդան հեքիաթը մենք կարդացել ենք, ճիշտ է։ Իրանք Հիշում ես հեքիաթը։ հիշեցին, որ Եղնու բրինձի մասին։ Այո։ Մի օր թագավորի մոտ մեկը գալիս է ու ասում. «Թագավորն ապրած կենա։ Պապս այնպիսի մի մուշտուկ ուներ, որ բարձրացնում էր վերև, երկինքը խառնում էր»։ Ճիշտ է, Արիա։ Թագավորն ասում է. «Կարող է լինել, կարող է լինել»։ Հիմա ես էս լիքը կապուտ ուզում եմ լիքը խաղաց ունել, եկել է մոտ։ Էս կան, էս էլ ինձ ասում է, էս մոտ։